Բարի երեկո, դուք դիտում եք առաջին լրատվականը, շարունակում ենք աշխատել ուղիղ եթերում, ես Ժիրայր Ոսկանյանն եմ, տաղավարում ինձ հետ է հանրային գործիչ Սուրեն Սահակյանը, ողջույն։ Պարոն Սահակյան, ներքաղաքական քննարկումները բավականին ակտիվ փուլում են տարբեր պաշտոնյաներ, մեծամասնությամբ նախկին պաշտոնյաներ, որոնք ժամանակին գլխավորել են բանակցային գործընթացները, հայտարարում են, որ եթե իրենց հնարավորություն տրվի հանդես գալ բանակցողի դերում և ինչ-ինչ պայմաններով, հա, իրենք կարող են փոխել Արցախի շուրջ ստեղծված իրավիճակը, ընդհուպ մինչև Արցախի ինքնորոշման իրավունքը բերել բանակցությունների օրակարգ, հա, բայց ենք մարդիկին ասում, որոնք տասնամյակներով եղել են այդ բանակցային գործընթացի առանցքային դեմքերը և այդ 20 տարվա առնվազն ընթացքում որով է ձևով չեն կարողացել հարցը ինչ-որ հանգրվանի հասցնել, հիմա ինչպես կարող են նրանք այսպես ասենք գետնի վրա ինչ-որ հարց լուծել։ Իրավիճակը փոխվել է 20 տարի առաջվա համեմատ, եվ այս բանը դա ավելի հնարավոր է, քան 20 տարի առաջ էր։ Ինքնորոշման իրավունքը հիմա ավելի հնարավոր է, քան 20 տարի առաջ։ Այդ ինչպես, հաղթանակից հետո հնարավոր չի, պարտությունից հետո հնարավոր։ Այն ժամանակ էլ էր հնարավոր, ես խոսում եմ ավել կամ պակաս լինելու մասին, այն ժամանակ, երբ որ նարատիվները նրա մասին էին, որ Հայաստանը նույն Վարդան Ոսկանյան օրինակ, երբ որ ասում էր օկուպացված տարածքներ, այսինքն խոսք էր գնում Ադրբեջանի կողմից տարածքների օկուպացիայի մասին, Ադրբեջանի տարածքների օկուպացիայի մասին, այսօր այդ հարցը չկա, այսօր բացառապես Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի մասին կարա խոսք գնա, բայց ներկայիս կառավարությունը դրա մասին էլ չի խոսում, հետաքրքրը գնացել է հետ այն տեղերը, որտեղ ամենավատ տեղերը նախկին, որտեղից մենք վաղուց անցել ենք էլ։ Չէ, ուզում եմ հասկանալ տրամաբանությունը, եթե այն ժամանակ մենք, այսպես ասած, մենք էինք թելադրում իրավիճակ։ Մենք երբեք չենք թելադրել, ընդհանրապես Արցախի հարցում մենք երբեք, մենք զրկվել ենք խոսք ասելու իրավունքից դեռ 92 թվականին։ Ինչու՞։ Երբ որ մենք ասել ենք, որ դա մեր խնդիրը չի, մենք երրորդ կողմ ենք, որպես հետաքրքրված, շահագրգռված կողմ, որպեսզի Լեռնային Ղարաբաղի, նախկին Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզում անկախ բնակության էթնիկ պատկանելությունից պահպանվել բոլոր իրավունքները, մեր խնդիրը բացառապես հետո ուրիշ խնդիր չունենք Արցախում։ Այդ արվել է մի պայմանով, երբ որ պետությունը ստեղծվել է այդ միավորման որոշման հիմա վրա։ Այդ պահից, երբ մենք այդ իրավունքից հրաժարվել ենք խոսել այդ հարցի շուրջ, Հայաստանը էլ բան չի որոշել այդտեղ։ Բոլոր որոշումները, ոնց որ այն ժամանակվա նախագահն ասում է, կայացվել է Մոսկվայում, որ ասում էր բանալիներ ընդեղ են։ Եվ խոշոր հաշվով արևմուտքն էլ այդքան առանձնապես բան չի ունեցել, արևմուտքը երկու անգամ մանդատ է տվել Ռուսաստանը, այդտեղ զորք մտցնի, ինչ ուզում է անի, այդ հարցը կարգավորի խաղաղ։ Բանալին հիմա եվս Մոսկվայում է։ Ես չեմ կարծում, թե հիմա Մոսկվան տենց բան ունի, նույնքան հնարավորություն հարցը լուծելու, քան առաջ էր, բայց այսօր եվրոպական արևմտյան լիդերներն են հայտարարում, որ առանց Մոսկվայի մասնակցության այդ հարցը դժվար է լուծվելու։ Եվ իրականում ես էլ կարծում եմ, որ հողի վրա, գետնի վրա այդքան էլ հեշտ չի լինելու անտեսել Մոսկվայի շահոտը։ Ադրբեջանի արտգործնախարարն ասում է, որ իրենց նպատակը 44-օրյա պատերազմի արդյունքների ամրագրումն է։ Այդ արդյունքների ամրագրումը ադրբեջանական կողմը տեսնում է բոլորովին այլ իրողություններում, իրավիճակներում, մենք տեսնում ենք բոլորովին այլ ձևաչափ։ Ո՞վ ասում է իրողություն։ Բայրամովը, Ադրբեջանի արտգործնախարարը։ Ես կարծում եմ, որ Բայրամովը մի քիչ քիչացույց տալի են, ինչ իրանք ուզում են։ Իսկ իրանք ինչ են ուզում։ Ես կարծում եմ, իրանք Հայաստանն են ուզում, ընդհանրապես հայկական գործոնի չեզոքացման, տարածաշրջանում հայկական գործոնի չեզոքացման քաղաքականություն են վարում։ Ղարաբաղի հարցը ոնց որ նախկինում էր բազմից ասվել է, ոնց որ սկսած Մոնթեից ու Լեոնիդ Ազգանդյանից սկսած ասվել է, դա ընդհանրապես պլազդարմ է, որը Հայաստանի պատմությունն է փոխելու։ Այսինքն, երբ որ փող Արցախի հարցը լուծվի, Արցախի Հանրապետության հարցը վերջնականապես լուծվի, ինչին ես չեմ հավատում անկեղծ ասած, ցանկացած տարբերակով։ Չէ, այն տարբերակով, որ ուզում են Ադրբեջանը։ Դա ընդհանրապես լավ պլասդարմ է դառնալու Ադրբեջանի համար, բանջել Հայաստանի նկատմամբ իրավունքներ աշխարհից։ Եվ դատելով նրանից, թե ոնց են իրենք ստացել Ղարաբաղի նկատմամբ իրավունքները։ Եվ թե ինչ, ոնց արձագանքել այդ իրավունքների
լրացուցիչ իրավունքների ստացման քաղաքականության Հայաստանը, ապա ես չեմ կարծում, թե իրանք մեծ դժվարություններ կունենան այդտեղ. Ես շատ հեշտ քաղաքական մեխանիզմը Հայաստանի նկատմամբ այդ իրավունքները ձևակերպել, եւ ես կարծում եմ, օրինակ ես կարծում եմ 10-20 տարվա պատմությունա դա, մարդիկ կան, փորձագետներ կան, որ համարում են, որ 5 տարին էլ է դրա համար բացարձակ այն ինտենսիվությամբ, որ Ադրբեջանը այդ ուղղությամբ աշխատում է, եւ այն ինտենսիվությամբ, որ Հայաստանը հրաժարվում է իր իրավունքներից. Այսինքն Հայաստանի գործոնի չեզոքացում ասելով ավելի պատկերավոր չէ։ Հայաստանի գործոնի չեզոքացումը, հայ ժողովրդի գործոնի չեզոքացումը տարածաշրջանում։ Այսինքն այնտեղ դու կարաս ասենք պետություն չունենաս, բայց գործոն լինես, չէ՞։ Նույնիսկ էլ ուսում չեզոքացնեն։ Հիմա խոշոր հաշվով, եթե օրինակ նայենք, ասում են խելացի տես չակերտավոր խելացիներ կան, որ ասում են կառավարության խնդիրը արցախցիներին տեղափոխելն է ստեղ։ Եթե 20 տարի հետո այդ քաղաքականություն նույն տրամաբանության վարվող քաղաքականության արդյունքում 3 միլիոնից տեղից արտակախտելու հարց առաջանում, ենք ուր են գնալու, էլի։ Բայց 20 տարի այս կառավարությունը չի լինել։ Նախ դրա համար սահմանադրական սահմանափակումներ չկան։ Ինչպես չկան։ Այսինքն առաջ, եթե նախագահը 2 անգամ էր ընտրվում եւ փոխվում էր, իսկ նախագահը ամենաբարձր պաշտոնյաներ գործադիր մարմնի, ապա այսօր դրա բանը չկա, այդ սահմանափակումը չկա, եւ 20 տարի չկա, ու 100 տարի էլ նույն կուսակցություն ընտրվի, իսկ գործող սահմանադրությամբ ինքը ընտրում է գործադիր մարմին, դատական մարմին եւ այլն, ամեն ինչ իր ձեռքն անցնում է, էլի։ Այդտեղ սահմանադրական զսպումների եւ հակակշռումների մեխանիզմ էլ չկա։ Բայց դա չի փոխում, հասկանում եք, մեր կառավարությունը շատ, մենք սխալ ճանապարհով ենք գնում, երբ որ ամբողջ մեղքը բարձում ենք իրար հաջորդող կառավարությունների վրա, որովհետև իրար հաջորդող կառավարությունները նույն բանն են անում, նույն բանն են խոսում, նույն բանը անում, ինչ որ նախկինները, դա ուրեմն կառավարությունը չէ, միմյանց հայհոյող նույն բանի համար կառավարություն, նույն բանի համար միմյանց հայհոյող կառավարությունները փոխվում են եւ գալի նույնը անում, ինչ նախկինները։ Բա ինչու՞ն է խնդիրը։ Ես կարծում եմ, որ խնդիրը քաղաքական մտածողության մեջ է, ժողովրդի քաղաքական մտածողության մեջ է, որոնք հնարավոր են դարձնում այդպիսի քաղաքական առաջնորդների պաշտոնավորում։ Բայց որ դա քաղաքական մտածողության հարց է եւ մի ամբողջ ժողովրդի ազգի քաղաքական մտածողության հարց է, հուշում եմ նաեւ, որ մենք 100 տարի առաջ նույն սխալները կրկնում ենք, բացարձակ նույն սխալները, ոնց որ այս Շուշի հանձնումը, ոնց որ Կարսի հանձնման նախատիպ, Կարսի հանձնումը Շուշի նախատիպը լինի, էլի։ Եվ իրավունքներից հրաժարումը, ինքնուրույն պետություն չունենալ, ունենալ չձգտելը, մեզ հարմար է, էլի, մենք ոնց որ պետություն չենք ուզում, մեզ հարմար է, որ ինչ որ տեղ կայացվում են մեր վերաբերյալ որոշումները, եւ որտեղ որ կայացվում են այդ որոշումները, նրանք էլ բան անեն, անվտանգության մեր երաշխավորը լինեն, արտապատվիրակ եք, էլի, մեր անվտանգությունը, մենք ինքներս չզբաղվենք դրանով։ Եվ այդ է խոշոր հաշվով խնդիրը, դա կառավարությունը դրա այդ մտածողության, կառավարությունները այդ մտածողության հետևանք են։ Այսքան դա գալիս է մեր հանրային մտածողությունից այդ դեպքում, բայց լավ, այդ դեպքում ինչո՞ւս կարող ենք մենք այդ մտածողությունը փոխել կամ ավելի ուրիշ տեսանկյունից նայել, եթե հիմնական քաղաքական դերակատարները առաջնորդվում են զուտ այդ տրամաբանության մեջ։ Դու ես դավաճանը, ես, չգիտեմ, ես պատասխանատվություն կրողն եմ, մեղավորը դու ես, այսպես, հա, կենցաղային մակարդակում, այսպես օրակարգեր գեներացնելու մեջ։ Դուք ինչն եք համարում հիմնական քաղաքական դերակատար, կուսակցություններին, ճիշտ է։ Հիմնական համար։ Ես ասում եմ, հիմնական քաղաքական դերակատարը պետք է լինի ժողովուրդը, ժողովուրդ ասելով ես ամորֆ հասկացություն չեմ պատկերացնում, ես պատկերացնում եմ ընտրելու իրավունք ունեցող քաղաքացիների ամբողջությունը։ Հա, էլի գնաս ընտրես, բայց որակ, որակյալ ընտրության մասին է, չէ՞ խոսքը։ Չէ, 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 խոսքը ընտրության process-ի, քվերկության process-ի մասին չէ։ Ես ասում եմ, երբ որ այդ հանրությունը փոխվի, գիտակցությունը փոխվի, ես ասեմ ոնց էլ, գիտակցությունը որ փոխվում է, իրանք արդեն ձևավորում են եւ ընտրում են այն մարդկանց, ովքեր ունակ են իրենց ձևավորած օրակարգը առաջ տանել։ Քանի ժողովրդը չունի այդ բանը, չունի ձևավորված օրակարգ, ինքը նայում է, թե այս կուսակցությունը, մյուս կուսակցությունը ինչ օրակարգերին իր համար ձևավորում։ Այսինքն այդ դեպքում ժողովուրդը ոչ թե սուբյեկտ է, որը քաղաքականությունն է որոշում,
այլ ինքը դառնում է օբյեկտ կուսակցությունների քաղաքականությունների իրագործման համար։ Այսինքն ընդամենը ինքը Սիմոնտար Սիմոն Բերա դառնում այն քաղաքականությունների, որոնք չգիտես Հայաստանում են կուսակցությունների կողմից Հայաստանում են մշակում, թե որտեղ են մշակում, որ մայրաքաղաքում են մշակում։ Իսկ ժողովրդը ինչպես ձևավորի հետևակարգ։ Հայաստանը միակ երկիրը ու ժողովուրդը չի, որտեղ եւ հայերը միակ ժողովուրդը չեն, որոնք չեղաստեղից պետություն են ստեղծել։ Առաջանում այն մարդկանց խումբ, որոնք դնում են պետություն ունենալու, սեփական պետություն ունենալու օրակարգը։ Եվ երբ որ դա համոզիչ դառնում, ունենում են։ Միշտ չի դա համոզիչ դառնում, շատերն են փորձել, բայց չի ստացվել։ Աշխարհում քանի ազգություններ կան, հազարավոր ազգություններ կան, բայց կա 200 պետություն։ Օրինակ քրդերը վերջերս անկախության հանրաքվե արեցին, պայմանավորվեցին, որ անկախ լինել, բայց միմյանց միջև տարաձայնությունների պատճառով չդարձան անկախ, դարձան ինքնավար մարզ Իրաքի։ Եվ այդ առումով Հայաստանը հեռու չի գնացել, եւ ձևը մնում է նույնը, որ ասենք, որ ձևավորվի վերջո, շատերը ասում են էլիտա, ես այդ բառը չեմ սիրում, ձևավորվի մարդկանց խումբ, որը դնում է այդ հարցը օրակարգում, բացատրում է, թե դա ոնց է դրան հասնում եւ համոզում է ժողովրդին։ Եթե չհամոզի, մենք օրինակ որպես պետություն ես չեմ կարծում, թե մեծ իմաստ ունի Հայաստանի գոյությունը։ Դա կարող է իմաստ ունենալ տարածաշրջանային մեծ ու փոքր պետությունների համար, օրինակ Ռուսաստանի համար, Թուրքիայի համար, Ռուսաստանի համար թուրքական գործոնի հակազդեցության համար, օրինակ կամ Ֆրանսիայի կողմից թուրքական գործոնի հակազդեցության համար, բայց ինքնին այդ պետությունը, եթե այդ այլ երկրների շահը չլինի, իմաստ չի ունենա։ Եվ ես կարծում եմ, որ հայի ժողովրդը երբեք այդ նպատակը չի դրել, հավաքվել իրար հետ խոսել, որպես եկեք պետություն ունենանք, որ մեր ինքնատիպությունը պաշտպանենք։ Այսինքն պատմական ոչ մի դրվագում ես չեմ տեսել մի դեպք, երբ որ հայ ժողովուրդը հենց դրա համար է պետություն ստեղծել եւ ինքն է որոշում կայացրել պետություն ստեղծելու։ Այսինքն եթե խորհրդային միության փլուզումը տեղի չունենալ, մենք պետականություն չենք ունենալու, մեզ համար այդպես ինչպես ասում են հով նստած ենք լինելու անկյունում։ Ոչ մի մենք ինստուալ։ Պարզապես մեր գլխին ընկել է, թե ընկել է, թե ապրում ենք։ Բայց հարցը դուք ասում եք 88-ից 91 թվականի իրադարձությունների այդ փլուզման ակտիվ շրջանը։ Ես ասում եմ, նույնիսկ 18 թվականին մենք ինքներս չենք հրճակել պետություն, այսինքն մենք չենք պայմանավորվել։ Մեր նույն կուսակցությունները, եթե դա համարենք ընտրախավը, որ պետքա որ որոշում կայացնել անկախության համար, իրենք էլ պետության կայացման հրճակման փաստը եղել է բանի ժամանակ Թուրքիայի պահանջով, պարտադրանքով։ Թուրքիան իր շահերի համար էր պետք պարտադրել, որ 12,000-անոց հայկական պետություն հրճակվի եւ ճանաչեն իրաք այդ պետությունը։ Երկրորդ հանրապետությունը եղել է բան առաջին համաշխարհային պատերազմից հետո ստեղծված իրավիճակի բերումով ռուս-թուրքական պատերազմ պայմանավորվածությունների արդյունքում։ Երրորդ պետությունը եղել է էլի ԽՍՀՄ փլուզման ընթացքում։ Եղել են Հայաստանում մշտապես եղել են պայքարի օջախներ, փոքրաթիվ մարդիկ, որոնք այդ բան դրել են, եւ ոչ միայն այս երեք հանրապետությունների ժամանակ, դեռ Ասիայում բնակվող հայ մտավորականները, առևտրականներն են դրել պետություն, հասկացել պետության իմաստը, սահմանադրություն դրել, գրել, փորձել ստեղծել հանրապետություն, բայց չի ստացվել, հայ ժողովուրդը չի գնացել դրան։ Էլի դրանից առաջել գուցե, եւ մեր պատմության ընթացքում այդ բոլոր փորձերը ձախողվել են սեփական պետություն ունենալ։ Մենք ունեցել ենք պետություններ, մասնավորապես վերջի 3 հանրապետությունները, որոնք ձևավորվել են այլ պետությունների, քաղաքական շահերի եւ պայմանավորվածությունների արդյունքներով։ Հիմա երբ որ ժողովուրդը այնքան հասունանա, որ ինքը դնի այդ հարցը, ավելի շատ հասունանալու հարցեր չէ, այնպես չի, որ մենք թեր զարգացած ենք, հարցերի չի։ Բոլոր պետությունները դրանից են սկսում, եւ ոչ մի պետություն ստեղծող ազգություն ու ժողովուրդ մեզնից լավը չի եղել եւ չի։ Մենք մի փուլում ենք ուղղակի, եւ պետք է այդ որոշումը կայացնենք, երբ որ պետք է դա հրապարակային օրակարգ դուրս գա, եւ հանրությունը այնքան հասուն լինի, որ վերցնի այդ գործը իր պատասխանատվության ներքո եւ իրականացնի դա։
Da cap chunii voci cartha cam macar da cât voci barecătcian. Atunci nac Barcelona ML, ian harcă cătcii petuțion. Atunci hens ispanatii voști cam ne ian tu voci paha harcă colnira. Cărdă cărdă irakian Kurdistani ori nac așeți. Mius cărdere nu împese. Ili ian reț lezuțen ca oanu cât ne livet voșmu țin ca dar oanu ca asnel. Dar sunt vin haire, osmanian ca și sunt vin haire, ce ca astfel de voroșume, nu impes. Mă merg ce ca o anum ca astfel, dar bine că nu tați că mi pahtă pe că cătărvi, cam pe că cătărvi ne rano vor menge de voroșume ca astfel, cam pe că cătărvi, este zeva, cam pe că nu ne înalu, în aluțian sparmăm. Și nu a care îmi zăriți, am așa. Hântru. Հարգելի հեռուստադիտողներ, զրուցում էի հանրային գործիչ Սուրեն Սահակյանի հետ, շարունակեք հետևել առաջինի աշխատանքին։